Էսի քանի տարվա ծառ կլինի։ 6, 6, 7 տարեկան է ծառը։ 6 տարի նման 7։ Լավ, մի վայրկյան։ Հիմա էսի քանի տարվա ծառ է։ Այս տարի 7 հալն է, 6 Հիմա սա էլ սենց ցույց է տալի, որ մտամ կանգուն է, բայց Ծալվում է։ հələ տես կդրած է։ Լրիվ։ Լրիվ։ Թեքի թող շուր գա լրիվ։ Կեղևի մասը Թեքի թող շուր գա լրիվ։ Կդրած է, ծառը փոքրից կդրած է, հիմա էլ կամաց թեքը Պիտանի չի աճում։ Այս ծառը պիտանի չի, որպես հեսատու ծառ։ Երբեք չի վերականգնում։ Ռամեն էս կողմ։ Ձեռքով այսպես գնացել գնալ։ Հիմա ասենց քանի հատ ծառ կա ստե։ 130 հատ, ինչքան տեսնում ես կանգուն, բոլորը կդրած է։ Տես, կարաս նկարես, ամբողջը դրի էդ վիճակում։ Հիմա էս էլ է կանգուն, չէ՞, թե կդրած է։ Մի հատ փորձեք էլի։ Թեքի։ Թեքի չան։ Նկարում ենք թեքի։ Լրիվ կդրած է, լրիվ։ Դա մարդու բան է, դա մարդու։ Ինչ ձևի սրտի տեր ա եղել այդ մարդը։ Վերքատու ծառերը դա այսօր։ Հələ մեկի, հələ։ Մի հատ, մի հատ ծառ չկա զարմանի համար, որ կդրած չլինի։ Մասնագետերին ա կդրել։ Հիմի սրանք էլ, չէ, բոլորն էլ։ Լրիվ, լրիվ, լրիվ ցավը տանում, լրիվ համար։ Այս տարի համարյա հնարավոր է այս ծառերը բերք տային, չէ՞։ Բա ո՞ր բերքը տակ են այս տարի։ Այս տարի պոլի բերքի է։ Այս տարի բերքի պիտի լիներ։ Լրիվ քչված։ Այն մարդը ինչ Լրիվ, լրիվ։ Մի հատ բաց չի թողել։ Ինչքան տենում ես։ շարքով գնացեք է կտրել, շարքով գնացեք։ Այս փոքր ծառերը ինչ էր։ Սրանք էլ էլի կտրած բոլորը։ Լրիվ ցավը տանում, լրիվ կտրած, ախպեր, լրիվ, լրիվ։ Ստեղ խաբելու բան չկա, ղուրբան քեզ։ Լրիվ կտրած, լրիվ, լրիվ կտրած, լրիվ։ Մի հատ ծառ չկա որ։ Ուղղակի որ ես նայում ես, ծառը կանգնած վիճակում է, բայց մոտենում ես, պառկեցնում ես, ծառը ինքնիկյան պառկում է, կտրած է որովհետև ներքևի մասից։ Ու կտրած է քոքից։ Այո, կտրած է ներքևի մասից, քոքից։ Որ вообще չաճի, չորանա։ Քանի հեկտար է այս տարածքը ու քանի ծառ է կտրվել ըստ ձեզ։ Ընդհանուր տարածքը 1 հեկտար է, կտրվել է 140 ծառ։ Եվ բոլոր ծառերը ծիրանենին էր։ Այո, բոլոր ծառերը ծիրանի բերքատու ծառեր, լրիվ կտրված է։ Էն էլ են ձևի է կտրել, որ вообще չաճի։ Պատվաստից ներքև։ Պատվաստից ներքև է կտրել։ Բա Գագուլյան, տենում ես ինչ են արել։ Ախր էս մարդու արած բան չէ, այ ցավը տանում։ Թշնամին ասենց կալած չի անի ախր։ Ինչ հոգու տեր մարդ ա եղել սա։ Սա մարդու արած գործ չի, թշնամին էս ձևի արարք չի անի, ցավը տանեմ։ Ոչ նա ինչ խղճի տեր մարդ ա եղել դա։ Իսկ Բա կտրելուց հետո կտրել ա 10 հատ, 20 հատ, 30 հատ։ Նուժելի դրա գանգը մի բան չի մտածել, չի մտածել, որ էս ինչ եմ անում ես։ Սա թշնամություն ա, չէ։ Մտել ա տունը։ Ծնողներին սպան է երեխու վիզը չի կդրել, բա դու ես ոնց որ մտնես մարդու երեխու, բա այսքան է մարդու երեխու վիզը դու զար։ Թարմ էլ կդրած է։ Բա ոնց մասնագիտորեն։ Հեմիշե որ Նույն այս մարդը ծառին ձեռք չի տվել, ծառի մատնահետքերը չի երևա դրել։ Հիմա ի՞նչ պետք է անեք, ժողովուրդ, այս ծառերը։ Գործը մնում է ձերը։ Մեկ էլ օրգանի աշխատողին, որ կարողանան ինչ-որ այդ բացահայտեն այդ գործը։ Թե չէ, սենց ոչ բացահայտեն, այսօր իմն են արել, վաղը քունը կանեն, ուրիշին և անեն, մյուսին մյուս մեր երեք կին մեկին կանեն, են։ ուրիշի Դե կգնաս հանգիստ հատ 10 տարի մշակի հետո գասրե ջան։ Մարդ մի երեխայա պամ մեռնում է բժշկի հետ հալով, 10 տարի է սրսկում արել։ Այն կողմերը չեք նայեք, աղա նրանք էլ արած։ Չէ, չէ, այն կողմերը բան չկա արած։ Մի խոսքով այս ծառերը պետք է հանվի, տեղը թազա ծառ։ Բայց դե ով կանի։ Մինակ հանվի, էդ պիտի վարվի, էլ էդի Վարի նոր ցանկանա տես բան անի, ով կանի։ Դե ստիպված էլի, ստիպված։ Բայց մտնի մեջ ինչ անի։ Սիրտ ունի, որ մտնի մեջը։ Էլի ինչ մտնի։ Էլի սիրտ ունի։ Բռնեն ծառ կտրողին ունեցվածքը կրկնակի փոխհատուցում տան այդ մարդուն։ Որ բռնեն։ Չէ, կբռնեն, մեր իրավաբան Անպայման պիտի հանցագործը պիտի բռնվի։ Էսի ոնց որ մտնեն մարդու տան մեջ, ընտանիքի վիզը կտրեն, դուրս գան, ուրիշ ոչ մի բան։ Բա 6 տարի էս քարի մեջ մշակել Ով այդ մարդը։ մեղավոր է, թող պատասխան տա։ Անպայման, 8 տարի չի հետ մարդը։ Էսի էլ այն երեխեն չի տնգե, իրա պետքը չի, հերս թե գայի ֆակտ կտայի։ Ստե ջրելու բար 3 օր պետք է դա ջրի հետ է որ ջուր հասնի սրան։ Էդի հանգիստ չի, շաբաթը մեկ հաշվի, տարին քանի հատ ջուր ալը։ Մենակ ջրի հարցն է։ Ցավը տանեմ, թուրքը էս գործը չի անի։ Ինչ ձևի հանցագործը էս քայլին չի դիմի։ Ծառը ինչ մեղք ունի։